բոլոր խենթերին, ինչու ես էլ եմ խենթ ձեր հետ միասին, իմ սիրելի հարգելի հայրենակիցներ, քանի որ Նիկոլը նորմալ է հաշվում, ուրեմն մենք բոլորս խենթ ենք։ Քանի ինքը ղեկավարության է մեր պետության, մենք լինելու ենք խենթ։ Դրա համար ես մեծ սիրով, հարգանքով ինձ էլ եմ հաշվում խենթ, ձեզ էլ խենթեր եմ հաշվում եւ բոլոր խենթերին բարևներս։ Ուզում եմ բոլորիդ ներկայացնեմ, որ այսօրվանից ամեն հինգշաբթի օրը Նժար շարժումի անունից մենք համահիմնադիրներից երկուսս, Տիկին Կարապետյանցը եւ ես, Արտաշես Իկոնոմովս, ներկայացնելու ենք պոդկաստ ժամը 8:30 երեկոյան այդ պոդկաստը դուրս է գալու։ Այդ պոդկաստը կոչվելու է Նժարի ուժը։ Առաջի հաղորդումը կլինի ինչ է նժարին։ Այդ հաղորդումը մի քանի կտորից է լինելու, կարող է 2-3 կտոր լինի։ Ընդհանրապես մենք խոսալու ենք այն ապագայի մասին, թե ինչն ենք մենք պատկերացնում, ձեզ ներկայացնելու ենք մեր հիշողություններն ենք ինչ որ կիսվելու ձեր հետ, ինչ հիշողություններ ունենք ընդհանրապես մեր պետության հետ կապված, մեր ապագայի հետ կապված ինչ երազանքներ ունենք, այդ ամեն ինչի մասին եւ ոնց ենք մենք իրագործելու մեր նպատակները, մեր ծրագրերը, հա, այդ ամեն ինչը ոնց է իրագործելու, այդ ամեն ինչի մասին մենք խոսալու, դա երկարատև է լինելու այդ պոդկաստը, ես վստահ եմ, որ բոլորիդ հետաքրքիր կլինի, բայց մի հատ ներողություն եմ ուզում ձեզանից բոլորից խնդրեմ, քանի որ սա առաջինն է լինելու, երևի երկրորդն էլ, դեռ մինչև հմտությունը ձեռք բերենք, քանի որ պրոֆեսիոնալ չեն մեր օպերատորները, այդ գումարները չունենք պրոֆեսիոնալ օպերատորներ վարձելու, մեր համակիրներն են մեզ օգնելու, եւ եթե մի քիչ որակը նկարի այնքան էլ լավ չլինի, ներողամիտ եղեք, խնդրում ենք, մենք կփորձենք դա շտկել ընթացքում եւ վստահ եմ երրորդ, չորրորդ հաղորդումը արդեն կկարողանանք շատ լավ որակի ձեզ ներկայացնել։ Շատ շնորհակալ եմ, միացեք մեզ Նժարի սայթերում, YouTube ալիքով, ժամը 8:30 լինելու է պոդկաստը Նժարի ուժը։